profesional timp. Karabekyan importune kaatsum e khazaghi ammenahamber hinakan tkhere. LA Beauty Skin Center. Արդեն 7 տարի է մենք պատկերում ենք երաշխություն, երիտասարդությունն ինքն ավստահություն մեր տասնյակ հազարավոր հաճախորդներին, որոնցից յուրաքանչյուրը յուրահատուկ ու կարևոր է մեզ համար։ Մենք դրսում ենք կատարելության մեր աշխատանքի ցանկացած ոլորտում, բոլոր կլինիկաներում։ Արդեն ավելի քան 70 հոգուց բաղկացած մեր աշխատակազմը ապահովում է անթերի աշխատանք ու որակ, ուշադրություն ցանկացած դետալի հանդեպ։ Անկախ այն բանից, որ բոլորն էլ ունեն աշխատանքային մեթոդ, դրանք անդադար սովորում են, աճում և կատարելագործվում, որովհետև մեր կլինիկաներում աշխատում են միայն ամենափորձառուները, լավագույններ։ Մենք օգտագործում ենք բժշկության ու տեխնիկայի ամենավերջին նորույթները, որոնց մասին անհնար էր երազել կարճ ժամանակ առաջ։ Այցելությունը LA Beauty Skin Center ստացվում է անվճար վալետ հարցնգով և ավարտվում մեր անձնակազմի անկեղծ հոգատարության բուժկիչներով։ LA Beauty Skin Center, հիշեք մեր հեռախոսահամարը 818-888-0001. LA Beauty Skin Center. Բնությունը ձեզ գեղեցիկ է ստեղծել, իսկ մենք կդարձնենք ձեզ ինքնավստահ։ Այս ճգնաժամային շրջանում LA Solar Group-ը օգնության ձեռք է մեկնում մեր հայրենակիցներին։ Եթե որոշել եք տեղադրել արեգակնային համակարգ, ապա բաժանորդագրման առաջին իսկորից ձեր հոսանքի վճարումը իրականացնելու ենք մենք, այո, LA Solar Group-ը այս ինքնամեկուսացման շրջանում վճարելու է ձեր փոխարեն. $0 կանխավճար, $0 միացումների համար և $0 տեղադրման համար։ LA Solar Group, մեր տանիքի տակ դուք ապահով եք։ Անջել Սամբալյանի գլխավորությամբ գործող բերիատրիկ վիրահատություններում առաջատար Brand Surgical Institute-ում Board Certified հայտնի բժիշկներ Dr. Payan և Dr. Laes-ը կօգնեն ձեզ հաջողությամբ ազատվել ավելորդ քաշի, սրտգյատրեկտոմի վիրահատությունների և ստամոքսի մեջ գլուն տեղադրելու միջոցով։ Իսկ եթե տեղադրել եք լապան և ունեք դրա հետ կապված խնդիրներ, ապա Brand Surgical Institute-ում կարող եք անցնել X-ray-ի քննություն բացարձակ անվճար։ Brand Surgical Institute, 818-243-99-99. Ի դրան մեծ կոնյակ լաչի ենք նում, ինչ
պահպանությունը, հարմարավետությունն ու գեղեցկությունը, Almaz Ironburg. Հաջորդ
միջամայն շրջանում LA Solar Group-ը օգնության ձեռք է մեկնում մեր հայրենակիցներին։ Եթե որոշել եք տեղադրել արեգակտային համակարգ, ապա բաժանորդագրման առաջին իսկորից ձեր հոսանքի վճարումը իրականացնելու ենք մենք, այո, LA Solar Group-ը այս ինքնամեկուսացման շրջանում վճարելու է ձեր փոխարեն։ $0 կանխավճար, $0 միացումների համար և $0 տեղադրման համար։ LA Solar Group, մեր տանիքի տակ դուք ապահով եք։ Բարձրակարգ երկաթեդրների պատրաստման բնագավառում առաջատար Albasiren Corp. ընկերությունն առաջարկում է գեղեցիկ և բարձրաճաշակ դռներ, առանձնատների, բիզնես հաստատությունների և այլ կենտրոնների երկաթեդրների, պարիսպների, այլ անհրաժեշտ կոնստրուկցիաների տեղադրումը վստահեք այս բնագավառում առաջատար Albasiren Corp. ընկերությանը։ Այս բարձրորակ և յուրատեսակ դռները տեղադրվում են խիստ կարճ ժամանակահատվածում։ Մենք երաշխավորում ենք ձեր միջավայրի ապահովությունը, հարմարավետությունն ու գեղեցկությունը։ LA Beauty Skin Center-ը ներկայացնում է աշխարհահռչակ InMod ընկերության վերջին հայտնագործությունը Optimas InMod։ Շնորհիվ այս տարի այլևս կարիք չկա վտանգավորության կարևոր իրահատությունների դիմել պահպանելու կամ վերականգնելու համար գեղեցկությունն ու հարմությունը։ Morpheus 8, Forma, Lumeca IPL, դրանք են այն ապլիկատորները, որոնց միջոցով Optimas-ը պայքարում է տերացման այնպիսի լուսամուտի դեմ, ինչպիսի են դեմքերը, ինչպես դեմքի այնպես էլ ողջ մարմնի թոշնացման, դեմքի հստակությունը կորսերատովալը, արևային կամ տարիքային պիգմենտները, ցանցային երակները, հղիությունից կամ քաշի կորստից հետո մնացած գծերը, ակնեի սյուները։ Forma, այս պրոցեդուրան համարվում է հոլիվուդյան փայլի գաղտնիքը, չունի հակասություններ, սահակ հետևանքներ, անցավ է ու արագ։ Շնորհիվ ռադիոալիքային ժառանգների նպաստում է դեմքի ու պարանոցի հատվածի կորցրած կոլագենի վերարտադրմանը, ինչի շնորհիվ մարդը դառնում է հարթ ու ձիգ, դիմագծերը հստակ ու պարզ։ Կարելի է այն անել առավոտյան և նույն երեկոյան արդեն հայտնվել երեկույթի երիտասարդացած ու թարմացած, դեմքի աննկարագրելի փայլով։ Հաջորդ պրոցեդուրան կոչվում է Morpheus 8, այս մեկն արդեն ապահովում է մաշկի մեջ ավելի խորը մեծականքը։ Ռադիոալեկանի ճառագայթները փոքրիկ ասեղիկների միջոցով հասնում են մաշկի տակ գտնվող սերտը, ներսից ապահովելով կոլագենի առաջացումն ու բջիջների վերականգնումը։ Կարելի է անել ինչպես դեմքի ու պարանոցի, այնպես էլ ողջ մարմնի թոշնած, կախընկած մաշկը ձգելու, հարթեցնելու, ինչպես նաև ակնեից մնացած սիրերը բուժելու համար։ Սա միակ էֆեկտիվ միջոց է հղիությունից կամ քաշի կորստից մնացած սպիտակ գծերի դեմ։ Ի տարբերություն ծանր իրահատությունների, կատարվում է ընդհանրապես հավաքագրող փոքրիկ ազդեցության տակ, և միակ հետևանքը, որ կարող է լինել, մաշկի կարմրությունն է 2-4-ով։ Եվ վերջապես, Lumeca IPL, այս ապլիկատորը պայքարում է արևային ու տարիքային բծերի, պիգմենտացիայի ու լաքանների, ռոզացիայի, ինչպես նաև ցանցային երակների դեմ։ LA Beauty Skin Center Los Angeles-ի առաջին 3 կլինիկաներից մեկն է, որ առաջարկում է Optimas-ը իր հաճախորդներին, և ինչպես միշտ, դա անում է անհամեմատ մատչելի գներով։ Անվճար կոնսուլտացիայի համար զանգահարեք մեզ 818-888-888